Իսկ ինչն է պատճառը։ Իսկ ի՞նչ ժամանակ էր խմելու ջուրը չունեք։ Իսկ ո՞ր ընկերությունն է սպասարկում։ Եթե ասենք խմելու ջուրը գա կոնե բաներով, խմելու ջրով գճերանք։ Սենց ամբողջը, հա, համլոբին։ Եստեղ է թապել է ասեն շորությունի, շատ լավ տեշք էր։ Ինքը չորնա, բանկերն ինքը թապել։ Խմելու ջուր չկա, գնաց են ներքևից են դերը։ Մասուբորնից կանտան դուելու, սերմերը կնելու, իրեք ասինք են։ Խմելու ջուրը չունենք։ Երեք երեխին բանակ վիճանպ ենք, նույնիսկ ջուր չունենք, որ մեր բանըմ սարկենք, որ երեխեն անտանելի վիճակ։ Այկու չէ մեկ էլ, որ երեխես բանակ կեր կար։ Բանում չկա հնարավորություն, չկա լնայ, տեսնում ես էլ աշկով, դաշել, լոբին աշել, իսկ ինչպես պետք ուտենանք, որ երեխա պահենք մենք սպես։